Ամեկ պլյուսը կհերարցակի ժողովրդական հեռուստատեսության ծրագրերը։ Ստեղծվել է ժողովրդական հեռուստատեսության հոգաբարձուների խորհուրդ, այստեղ մեկ տասնյակից ավելի անձինք են ընդգրկված։ Իրավապաշտպաններ, հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչներ, նաև քաղաքական գործունեությամբ զբաղվող անձինք։ Ժողովրդական հեռուստատեսությունը նպատակ ունի իրականացնել ժողովրդի միակ անաչառ լրատվություն ապահովելու պահանջը։ Ամեկի ղեկավարը նաև ծրագիր է ներկայացրել հոգաբարձուների խորհրդին ինտերնետային արբանյակային հեռարձակում սկսելու վերաբերյալ։ Ծրագրի իրականացումը բավական թանկ արժե, այսօր նշում էին հոգաբարձուների խորհրդի անդամները, ուստի հայտարարվեց, որ ժողովրդական հեռուստատեսություն նախաձեռնությունը շարունակում է դրա համահավաքը իրականացնել իր ծրագրերը կյանքի կոչելու համար։ Հավաքվել է 1,250,000 դրամ, 30,000 ձայնի դիմաց։ Այսինքն հեռուստադիտողը ինքը աչքով կարող է տեսնել, որ իր մասնակցությունը այս ալիքին զուտ որպես անձ, այդ ամենը կերևա էկրանի վրա, ինքը կասի, այս ծրագիրը մասնակից եմ նաև ես։